իրավական շաբաթ։ Հարկային նորույնս գրքով կառավարությունը կրճատում է տնտեսական քաղաքականություն վարելու իր գործիքակազմը, ինչ այլ ընտրանքներ էին առաջարկվում, ինչ նոր մոտեցումներ է ամրագրված հարկային նորույնս գրքի նախագծում։ Հարկային օրենս գրքի նոր նախագիծը լայնածավալ իրավական փաստաթուղթ է, որը բազմաթիվ նոր մոտեցումներ է պարունակում։ Իրավաբաններ կայքի լրագրող Գևորգ Թոսունյանը ռեպորտաժի շրջանակներում փորձել է հասկանալ, ինչ դրական և բացասական կարգավորումներ են ամրագրված նոր օրենս գրքում։ Հարկային օրենս գրքի նախագիծը, որպես հարկային հարաբերությունների կարգավորող համալիր իրավական փաստաթուղթ, պարունակում է հարյուրավոր նոր կարգավորումներ, նշում է կառավարության առընթեր պետական եկամուտների կոմիտեի վարչարության մեթոդաբանության ընթացակարգերի և սպասարկման վարչության պետ Արման Պողոսյանը, հավելելով, որ նոր նախագծով իրականացվել են նաև համարձակ փոփոխություններ, դրանցից առաջինը ավելացված արժեքի հարկի դեպետային մնացորդի վերադարձն է, որը մենք մինչև հիմա կատարում ենք միայն արտահանողների համար, սակայն հարկային օրենս գրքի նախագծով առաջարկվում է այդ հնարավորությունը ընձեռել նաև ներքին շուկայում գործունեություն իրականացնող տնտեսավորող սուբյեկտներին։ Սա շատ կարևոր ազդակ եմ համարում հատկապես ներդրողներին, ինչու, որովհետև այս փոփոխությունը նրանց հնարավորություն կընձեռի կիսամյակային պարբերականությամբ հետ ստանալ ներդրումային փուլում կատարված ձեռքբերումներում պարունակող ավելացված արժեքի հարկի գումարները, ինչը նաև հնարավորություն է նրանց շրջանառու ֆինանսական միջոցներն առավել արդյունավետ օգտագործելու համար։ Բացի այդ, մասնագետը կարևոր փոփոխություն է համարում շահութահարկի գծով կանխավճարների այլընտրանքային համակարգի ներդրումը։ Մինչև այժմ գործող համակարգը այնքան էլ ճկուն չէ, և եթե տնտեսավորող սուբյեկտները նախորդ տարիներին գործում են բարձր շահութաբերությամբ, արձանագրում են մեծ շահույթներ, բայց ընթացիկ տարում չունեն բավարար եկամուտներ կամ շահույթներ, այդուհանդերձ ստիպված են մեծ չափով կանխավճարներ կատարել ընթացիկ տարվա համար։ Մինչդեռ նախագծով առաջարկվող շահութարկի կանխավճարների այլընտրանքային համակարգը հնարավորություն է ընձեռում, որ տնտեսվարողները կամավորության սկզբունքով ընտրելով մեկ այլ մոտեցում, շահութարկի գծով կանխավճարները կատարեն հիմնվելով նախորդ եռամշակում իրացման շրջանառության մեծությունների վրա։ Այսինքն, եթե ընթացիկ տարին պասիվ գործունեության տարի է և տնտեսավորող սուբյեկտը չունի բավարար իրացման շրջանառություններ, եկամուտներ, ընտրելով շահութարկի կանխավճարների կատարման այս այլընտրանքային եղանակը, նա կարող է ավելի քիչ ընթացիկ վճարումներ կատարել, որը նորից ուղղված է տնտեսավորող սուբյեկտների շրջանառու ֆինանսական միջոցների տնտեսմանը։ ՓՄՁ համագործակցության ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Հակոբ Ավայքյանի կարծիքով օրենս գրքի նախագծում ամրագրված դիվիդենդի կամ շահաբաժնի հարկման պարագայում հաղթվում է արդարության սկզբունքը։ Իհարկե քաղաքակիրթ աշխարհն էլ է գնացել դրանով, բայց մոտեցումները տարբեր են։ Նախ պրոգրեսիա սահմանած, այսինքն ավելի շատը շատ։ Երկրորդը սենց անցումայինները միանգամից չի արվում։ Իմ կարծիքով ճիշտ կլիներ, որ ներքին չհարկվող շեմ լիներ, օրինակ ասենք նույն ընտանեկան ձեռնարկատիրությունը մենք հարկերից ազատել ենք, հա, բայց այդ ՍՊ-ի օրինակ այդ ընտանիքի անդամները, չի դեմ հայր, մայր, հա, իրար հետ աշխատող, ենթադրենք տարեկան գեներացրեցին 5 միլիոն եկամուտ, հա, այդ 5 միլիոնից իրանք էլ 5% տան և ասենք մեզ հայտնի հորդինգներն ու գրուպերը, որոնք ևս դիվիդենդ են ստանում և 5% տան։ Կարծում ստեղ արդարացիության սկզբունքը պահպանված չի, և ավելին փոքր բիզնեսի համար, սկսնակ փոքր բիզնեսի համար, որպես կանոն 3 տարին համարում են սկսնակ փորձաշրջան, հա, այսինքն դա հենց հետո ավելի ճիշտ է ինդիկատորները աշխատում, արդյոք այդ բիզնեսը կյանք կունենա, թե չէ, կամ հնարավոր էր այդ տեսքով գնալ, ասենք ժամկետային, առաջի 3 տարին դիվիդենդը չի հարկում, բայց հենց իմպերատիվ տնելու ասել բոլորը 5% տալ, ինձ թվում է արդարացի չի։ Ընդհանրական գնահատական տալով պատրաստված նախագծին Հակոբ Ավայքյանը շեշտում է, չկա միասնական տեսլական։ Ուրենք գնում, ինչա մեր ընդհանուր ցանկությունն, այսինքն գերնպատակը փաստաթղթի որնա մակրագրել, թե ասենք զարգացում և այլ նյան։ Օրինակ, ասենք եթե մենք վերցնում ենք, ես էլ է շատ տիպիկ օրինակ, երբ որ եկանկային նախարարությունը հենց ինքը ՓՄՁ ռազմավարության հաստատողը, ներկայացնողը կառավարության, հա, որ ու պատասխանատուն որպես այդպիսին, ասենք ներկայացնող ռազմավարական ծրագիր 16-18, չեմ, 10-20, հա, ունդեղ կա ճանապարհային քարտեզ, որ օրենսդրական բարելավում և այլն, բայց իրայց անտեղյակ են, այսինքն ընդեղ ռազմավարությունը, որ SSS քայլերը պետք կարող որպեսի ՓՄՁ-ն զարգանա, հա, բայց ունենք այլ փաստաթուղթ, որը ֆիսկալ մարմինն է բերում, որը ասենք ոնց ասած ընդհանրապես կապ չունի սրա հետ։
Այսինքն ոչ միայն մենք ստե գործ ունենք, որ բիզնես ասոցիացիաների կարծիքներն ու շահերը հաշվի չեն առնում, հա, ասենք նրանց շահառուների, այլ մենք գործ ունենք, որ նախարարությունների, ասենք նույնը հիմա կարող եմ տենց օրինակներ բերել գյուղնախի հետ կապված, ասենք գյուղմթեր կարտադրողների, արտահանողների հետ կապված խնդիրները։ Տեխնիկական և բովանդակային միջակայք խնդիրներ հարկային նոր օրենսգրքում։ Մասնագետները բարձրաձայնում են, դժվար է պատկերացնել, թե ինչպես է պետությունը գնում նման լայնածավալ փոփոխությունների այն դեպքում, երբ հիմքում դրված են մոդելավորված իրավիճակային գնահատականներ առ այն, թե ինչ ազդեցություն կարող են ունենալ այս փոփոխությունները։ Մարամասն Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Պարզվում է Երևանում 150 միլիոն դրամից բարձր կադաստրային արժեք ունեցող ընդամենը 5 անշարժ գույք կա։ Այս մասի մեծ զրույցում նշում է Հայաստանում Ամերիկյան առևտրի պալատի նախագահ Տիգրան Ջրբաշյանը։ Քանի որ հարկը վճարում է կադաստրային արժեքից, մենք փաստորեն ունենք միայն 5 օբյեկտ Երևան քաղաքում, որոնց արժեքը ավել է քան 150 միլիոն դրամ է, եւ որից վճարում է գույքը հարկ։ Եվ խնդիր էինք դնում մենք այն ժամանակ այս քննարկումներին, օգոստոսյան քննարկումներին, հունիսի վերջի քննարկումներին, որ եկեք այդ հարցը լուծենք, եկեք փոփոխենք կադաստրային գնահատում, եկեք մեխանիզմ դնենք, որ կադաստրային գնահատումը գոնե մոտենա շուկայական գնահատականի, որը կտրականապես կփոխի հարկային բազայի էությունը, հա։ Մի բան է դու հավաքում ես 5 հատից 150 միլիոնից դրամից ավել գումար, մի բան է, որ իրականում այդ թիվը կարող է մի քանի ոչ թե անգամներ, այլ տասնյակներ անգամներ ավել լինի Երևանում, եթե ոչ 100 կամ ավել անգամներ։ Հետապես տեղական տենց խնդիրներ կան, որոնք արդեն չի ստացվի լուծել։ Սահմանափակվեց մեր պետությունը այդ շրջանակներում եկամտահարկի կիրառման։ Սա առաջարկություններից մեկն է հարկային նոր օրենսգրքի այլ ընտրանքային փաստաթղթում, որը մշակվել է բիզնեսի շահերը ներկայացնող 7 կազմակերպությունների կողմից։ Այլ ընտրանքային նախագծի այդ գալը սեպտեմբերի սկզբին նպատակ ուներ ուշադրությունը հրավել հասարակությանը, որ կան այլ լուծումներ, որոնք ոչ միայն նպաստում են բիզնեսի զարգացմանը, այլև ապահովում են այն խնդիրը, որը այսօր ունի պետությունը իրեն առաջ կախված, դա մասնավորապես բյուջեի հավաքագրման խնդիրն է։ Ազգային ժողով նշապաձայների մեծամասնությամբ կողմ է քվեարկել երկրորդ ընթերցման ներկայացված հարկային նոր օրենսգրքին։ Հարկ վճարողների պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահ Փայլակ Թաթևոսյանը, սակայն, նկատում է, որ փաստաթղթի նախագիծը կարող էր անծանոթ լինել պատգամավորներին։ Նա խոսում է, որ նախագիծը ազգային ժողովում կարծես թե բաշխվել է պատգամավորներին քննարկումից ժամեր առաջ, հա, այսինքն նախորդ օրը երեկոյան, գոնե ազգային ժողովի պաշտոնական կայքում դա տեղադրվել է նախորդ օրը քննարկումը սկսելուց կամ նիստերի օրակարգած այդ օրակարգում դնելուց մեկ օր առաջ։ Սա շատ վատ երևույթ է, շատ վատ, որովհետև ստացվում է, որ ազգային ժողովում քվեարկությունը գնում է ոչ թե կոնկրետ նախագծի, որտեվ որևէ մեկ պատգամավոր ի վիճակի չի լինի 700 հերթ նորից կարդալ, տեսնել ինչ փոփոխություններ են եղել, որպեսզի կարողանա արձագանքել կամ որևէ հարցադրումներ ներկայացնել։ Տիգրան Ջրբաշյանի խոսքով նման լայնածավալ փոփոխություններ կատարելուց առաջ խիստ անհրաժեշտություն է դրանց հիմքում ունենալ ազդեցությունների վերաբերյալ մոդելավորված իրավիճակային գնահատականներ։ Մինչդեռ այս փոփոխությունները կատարվում են զուտ հաշվապահական սկզբունքի հիման վրա։ Հարկային քաղաքականության հիմքում ընդգծած են շատ ավելի մուլտիպլիկատիվ ազդեցություններ, հա, օրինակ, երբ որ դու եկամտահարկ ես փոփոխում, դու եկամտահարկով որոշակի փոփոխություններ ես մտցնում այն գումարների մեջ, որոնք տնօրինվում են այս կամ այն սոցիալական խմբի մոտ։ Եվ համապատասխանաբար այդ գումարների տնօրեն ծավալների նվազումը կամ ավելացումը այս կամ այն սոցիալական խմբի մոտ իր հերթին բերում է նաև սպառման փոփոխության տնտեսության մեջ, հա, մարդիկ կամ ավելի քիչ են սպառում այս կամ այն ապրանքները, որոնք հանդիսանում էին տվյալ խմբի հիմնական ուղղությունները, հա, առանձնահատկությունները, եւ դրա հետեւանքով նվազում է կամ ավելանում է ավելացված արժեքի հարկը, որովհետեւ դա շրջանառության վրա գործող հարկատեսակներից է, դրա վրա կարող է փոփոխվել շահույթահարկը, դրա վրա կարող է փոփոխվել սոցիալական հավասարակշռությունը։ Այս ոլորտում մի մեծ խնդիր կա, սովորաբար փոխանակ մենք պատճառները վերացնենք, այսինքն օրենսդրական կարգավորումների փորձենք պատճառները վերացնենք, միշտ փորձում ենք հետևանքները, հա, զսպել, այսինքն խնդիրը ի սկզբանե չի լուծվում, ստացվում է, որ
ընդհանրապես հետևանքներու վերացնելու ուղղությամբ ենք աշխատում, որը էֆեկտ չի տալիս ու չի էլ տա։ Փայլակ Թաթևոսյանի խոսքով իրենց առաջարկությունների նպատակը եղել է ունենալ կանխատեսելի հարկային դաշտ, խնդիրներ չառաջանան ոչ օրենքը կիրառողների, ոչ էլ հարկվճարողների համար։ Ընդհանուր պոտեցումը պետք է լիներ պարզ, հստակ, առանց կոռուպցիոն ռիսկերի հարկային համակարգ ունենալ է։ Թեև օրինագծի լրամշակված տարբերակում որոշակի շտկումներ եղել են, սակայն մասնագետները համոզմունք են հայտնում, որ այս նոր օրենսգրքով կառավարությունը սահմանափակում է տնտեսական քաղաքականություն վարելու իր գործիքակազմը։ Հարկային քաղաքականությունը մնացել է երևի թե եզակի գործիքներից մեկը պետության ձեռքում իրականացնել տնտեսական քաղաքականություն։ Ես շատ դժվար եմ պատկերացնում այսօր նոր վարչապետի կողմից նոր ծրագրի ի հայտ գալը, որովհետև ցանկացած նոր ծրագիր ենթադրում է որոշակի գործիքակազմ, որ դու կարողանաս այդ ծրագիրը իրականացնես։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։